Ոստիկանի իսպանության կասկածանքով ձերբակալված Նալբանդյան գյուղի բնակիչը խոստովանական ցուցմունքներ է տվել։ Ըստ քնչական կոմիտեի 41-ամյա Մանուկ Մարկարյանը մեքենայի մեջ ռազան է պահել շաբաթ լույս կիրակի երեկոյան ոստիկանական խումբը գնացել է Մարկարյանի հետքերով։ Վերջինս էլ նկատելով ոստիկաններին անկանոն կրակել է նրանց ուղությամբ։ Այդ օրներ ներքին գործերի նախարարությունը հայտնել, որ կրակոցներից մեկ ոստիկան զոհվել է։ Մահացած սպան ոստիկանության օպեր լիազոր կապիտան Հայրապետ Ստեփանյանն է։ Եվս մեկ ոստիկան տարբեր աստիճանի նական վնասվածքներ էր ստացել, հոսպիտալացվել։ Կրակահերթից հետո զինված տղամարդը փախել էր, ավելի քան 6 ժամ է տևել նրան հայտնաբերելու ոստիկանական օպերացիան։ Նա թաքնված է եղել գյուղում, որտեղից էլ ձերբակալվել ու բերման է ենթարկվել։ Դեպքի օրը հայլուրի թղթակիցներին Նալբանդյանում ասել են, որ տղամարդը նախկինում եղել է ոստիկանության ուշադրության կենտրոնում թմրանյութեր օգտագործելու պատճառով։ Ըստ գյուղացիների վարկածի, թմրադեղերի ազդեցության տակ Մանուկ Մարկարյանը մի քանի կրակոց է օդ հարձակել, ինչից հետո տագնապած գյուղացիներից մեկը ահազանգել է ոստիկանություն։ Դեպքի վայր եկած ոստիկանական խմբի նա միանգամից դիմավորել է կրակոցներով ու փախել։ Դեպքի վայրում աշխատում են քննիչներ, ոստիկաններ, մնացած հարցերը արդեն ասել ենք, ինչա այս նախնական տվյալների դեպքը տեղի ունեցել, եթե այլ հարցեր կան։ Այսինքն աշխատանքները որոնողական դեռ շարունակվում են։ Այս պահին այո, շարունակվում են։ Իսկ զոհված ոստիկանի մասին ինչ է հայտնի։ Զոհված ոստիկանը ոստիկանության կապիտանը, մեր գործընկերը օպեր լիազոր ոստիկանության արմավիրի բաժնից։ Բայց ի՞նչն է եղել պատճառը կրակոցների կամ այդ պահին։ Բոլոր հարցերը քննությունից հետո արդեն քնչական կոմիտեին, որ դիմեք, կպատասխանեն։ Ֆրակցիան մյուս վիրավորի հետ կապված ինչնություն կա ոստիկանության։ Այս պահին գտնվում է հիվանդանոցում մյուս ուշ հաստատությունում։ Ծանրության աստիճանը այս պահին չասեմ, վիրահատվում էր քիչ առաջ։